Ողջույն հարգելի հեռուստադիտողներ 168 TV-ն շարունակում է աշխատանքը եթերում ռևյու ն է տաղավարում այսօր զրուցելու է ազգային ժողովի փոխնախագահ Հայաստան խմբակցության աջակմամուր Իշխան Սաղաթելյանի հետ շնորհակալim պարուն Սաղաթելյան ջրա վերն ընթունելու համար Եվ, պարոն Սահաթելյան, հարցազրույցը սկսենք ազգային ժողովից։ Այսօր Խաղաղակցիական պայմանագիր խմբակցությունը մեծամասնություն ազգային ժողովի՝ տապալեց Հայաստան-Խմբակցության գումարած արտահերտ ցուցը, падգամավորները չներկայացան, ցուցը գումարվեց, եւ արդյունքում քննարկման առարկա դարձավ Հայաստան-Խմբակցության ներկայացած օրես դրական նախաձեռնությունը, որը վերաբերում է Շուշի հրճակագրի դատապարտմանը։ Ինչու՞ եթե հաշվի առնենք այն, որ ԿՓ-ն կարող էր գալ, մասնակցել, nist գումարել, հետո դեմ քվեարկել, սակայն դա էլ չարեց, ինչու նախ ընտրեց բոյկոտի տարբերակը ըստ ես։ Տեսակ նախ եկեք մի քիչ խորքից գանք, որ հասկանալի լինի նաև մեր քաղաքացիների համար ինչ կատարվեց։ Իստեղիքան ինչ տեղի ունեցավ։ 21 թվականի հունիսի 15-ին օկուպացված Շուշիում Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագաները ստորագրել այն հర్చակագիրը, որը ամբողջությամբ բողոց էր Հայաստանի եւ Արցախի դ։ Վերջին օրերին այդ հర్చակագիրը վավերացրեց Ադրբեջանի եւ Թուրքիայի խորհրդարանների կողմից։ եւ այս իրավիճակում Հայաստանի ազգային ժողովը իբրև առաջնային մանդատ ստացած պետական կառույց պետք է իր դիրքորոշումը հայտնել այդ հర్చակագրին հատկապես որ այս օրերին լայնորեն խոսում է Թուրքիայի հետ հարաբերությունների, Ադրբեջանի հետ բանակցությունների մասին եւes իրավիճակում շատ կարեւոր էր այս արձանագրումը Հայաստան դաշինքը հանդես եկավ հայտարարության տեքստով որի հիմքում դրված էր գլխավորաբար մեկ նախադասություն որ Շուշիի հర్చակագրում արձանագրված այդ սկզբունքները մեր համար անընդունելի է ԽԿՏ-ի կամ պայմանագիրը Արտակին հարաբերությունների հանձնաժողովն բացական եզրակացություն տվեց, որից հետո մեր պահանջով նախատեսված էր արտահերտների ցուց այսօր իրենք բոյկոտեցին եւ տապալեցին արտահերտ ցուցը։ Ինչի՞ որտեւ ասելիք ճուն ու։ Ինչի՞ որտեւ գային ինչ ասային։ Գային հանդես գային դրա ապաշխանությամբ, եթե չեն դատապարտում։ Թող գային հիմնավորեն, չմասնակցեն քվեարկությանը։ Շատ կարևոր էր այս օրերին հնչել Հայաստանում այդ տեսակետը։ Բայց իրենց չգալով ես կարող եմ փաստել, որ Հայաստանի հարաբերության իշխանության ղեկին հայտնված քաղաքացական պայմանագրի գործակցությունը սпасարկումը Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը։ Այլ բացատրություն է սա ամեն ինչին չկա։ Մի բան եմ ուզում հիշեցնել, որ շատ կարևոր է համարում, երբ որ մենք առաջի անգամ հայտարարության նախագծով հանդես եկանք, որը վերաբերում էր համանոզատման եւ համանագծման խնդիրներին, բավականին ծավալուն հայտարարության տեքստ ենք պատրաստել, որտեղ կա նաեւ քաղաքական գնահատումներ, նաեւ ներքաղաքական կյանքին վերաբերող։ Իրենք այս ժամանակ պատճառաբանեցին, որ քանի որ հայտարարության մեջ կա ներքաղաքական գնահատականներ, զուտ այդ պատառով մենք <lif> <lif> մերժում ենք <lif> այս փաստաթղթի մեջ ներկայական ովորը բան չկար գրած բավականին մեղմ հայտարարություններ եւ սա արդեն շատ հստակ ուղերձներ հասարակցին բայց դուք գիտեիք չէ որ իրենք երբեւե ձեր ներկայացած ներ ովորե նախագծի կողմ չենլ արտահայտվի հետեւաբար գալիս է հաջորդ հարցը հարգելի դիմություն 8 ամիս առաջ Ադրբեջանը եւ Թուրքիան ստորագրել են Շուշիի հրճակագիրը, հիմա վավերացրեցին իրավական ուժ ստացավ այդ համաձայնագիրը։ Այս 8 ամիսների ընթացքում անդիմությունը հանրության հետ ինչպես է աշխատել, որբիսի Շուշիի հրճակագիր զևակերպումը լսելուց անմիջապես հետո առաջանալ հանրային ճնշում, գուցե իշխանությունը турք տալով հանրային ճնշմանը, ղար գոնե ազգային ժողովում, մեկ նիստի ճրջանակում ծավալել քննարկում ծեր հետ ինչ է կարել 8-ամիս, որովհետեւ ես նայեցի ձեր նախագիծը Հայաստան խմբակցության վերագրված է այսպես Ադրբեջանի եւ Թուրքիայի խորհրդարանների կողմից Շուշի հర్చակագիրի վավերացման կապակցությամբ։ Նայեք, ոչ միայն այդ հర్చակագիրը ընդունելուց հետո, այլ դրանից առաջ։ Մենք անցած տարվա նոեմբերի 9-ից փաստաթղթից հետո փողոցում ենք եղել եւ պայքարել ենք այս ամենի դեմ եւ Շուշի հర్చակագիրը ը ու դրանից հետևող процеսները ինձ համար նորություն չի ինձ համար ակնհայտ է որ այս երկու պետությունները որոնք ըստ էության մեկ ժողովուրդ են երկու պետություններով իրենց նպատակն է ոչնչացնել հայակական պետականությունը կամ հասցնել մի իրավիճակի որ ամբողջությամբ կախված ան մեջ լինի Թուրքիայից ձեզ համար ակնհայտ է նաեւ իշխանության պահվածքը ինձ համար Ակնհայտ էր դրա մասին մենք բազմաթիվ անգամ խոսել ենք, բայց գիտեք ինչ, մենք առնվազն գոնե 1% հույս ունեն էինք, որ այս փաստաթուղթը, եթե մի գራም մտածում են Հայաստանի Արցախի հայ ժողովրդի mass-ին, այս հիմնավորումները ու այս պատճառաբանությամբ իրենք չեն մերժի։ Ու ավելի սարսափելի այն մտնոլորտը, որ իրենք փորձում են ստեղծել Հայաստանում։ ԿՓն այսօր իրեն սпасարքող կուսակցությունների խումբ ունի, չէ՞։ Այո, արտաքօր կանական ձևաչափ ունեն։ Այո, որոնք այսինքն Երەس պաշտությամբ, ան ամոթաբար, առավոտից իրիկուն քարոզում են ու հիմնավորում են որվա իշխանության երկիրը պարտության նոր զիջումների տանելու այս քաղաքականությունը։ Եվ ըստ էության ամեն օր մեր հասարակությանը շարունակում են մոլորեցնել ու համոզել, նաև հիմնավորել, որ այս իշխանությունը ունի մանդատ ժողովրդի անունից երկիրը նոր զիջումների տանալու հանրության հետ աշխատանքը ինչպես է կան։ Տեսեք, մեր գործեկները ո՞րն են այսօր ազգային ժողովի ընդზრახած ամբողջ գործակազմը կլինեն հաշնաժողովների աշխատանքը հայտարարություններ, հարց ու պատասխաններ արտերնիստերի պահանջեն ամբողջ գործակակազմը որ կա մենք զրոից օկտով զրոական չունի ինքը արդյունք ունի բայց այդ արդյունքը ընդհանրապես բավարար չի մեր արצב դրված նպատակը եւ օրակարգը լիարժեք ստասարկելու համար ասում եմ ինքները ձեր գործունեությունից դժգոհ եք Ես իհարկե ես մեր, մեր դր, գործունեությունից դժգոհ եմ անկան ժամանակ ու բավարարված չեմ մեր գործունեությունից անկան ժամանակ քանի դեռ այս իշխանությունը գոյություն ունի եւ այս խմբակը, որը երկիրը տանում է շարունակական ապարտություն, մնում է իշխանության։ Այսինքն մեր գլխավոր խնդիրը ես դրանից չեմ խոսակցում։ Այո, Հայաստանի հարաբերության քաղաքացիները հունիսի 20-ին մենք քնյարկել են առաջին հերթին նաև այս իշխանություններին հերաշնելու համար, բայց այդ քվեն բավարար չի եղել հերաշնելու համար։ Հիմա մենք պետքա պայքարենք, ձեր ասած աշխատենք հանրության հետ, կազմակերպենք մեր ժողովրդին, այս օրակարգը իրականություն դարձնենք, հակառակ Պարագայում շատ հստակ է, որ ունանալու է քաղաքականության կողմից։ Պան Սավաթեյան, չեք իսում տեսակետը, որ ընդդիմության սխալները, բացթողումները, աշացած արձագանքները Իշխանության գործունեությունից ապակաս վնաս չեն Հայաստանին։ Չէ, այսինքն ոչ կարելիա անդիմության թեկոս սխալները կամ բացթողումները վերագրել իբրև կամ հավասարացնել իշխանության գործունեությանը կամ դա ասել, որ համաչափություն, համաչափ վնասը ինչպես իշխանության առած։ Անդիմությունը մի գլխավոր հարց պետք է լուծի, որ չի կարողանում այսինքն ըստ ոստայցյան մինչև հիմա չի կարողացել առնվազն կազմակերպել ժողովրդի լայն զանգվածներ ու այն ճափը, որը բավարար լինի երկրում իշխանապողջությունը իրականացնել։ Շարթային խոսքը դուք տեսեք ձեզ ինչ է ասում պարսավաթելյան, ասում է հարգելին դիմություն։ Պատերազմից հետո ասում է, քչարիքի իշխանությունը պետք է հեռանա։ 15 ամիս է Անդիմությունը պայքարում է, որ այդ ճարիքի իշխանությունը հեռանա եւ այդ 15 ամիսների ընթացքում Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ ողակն է սեղմում։ Տեսեք Ադրբեջանն ու Թուրքիան միհատ ունեն Շուշի հրճակագիր։ Հիմա Ադրբեջանը նաեւ դարձել է Ռուսաստանի դաշնակից երկիր, հա, ստորագրում են հերթական հրճակագիրը։ Երբ ասում եմ Ձեր ուսացած արձագանքները ակաս չափով չեն վնասում, ես նաև դա ու նկատի ունեմ, բան Սարգսյան։ Մեր արձագանքները ճիշտ ժամանակին են տեղնան։ Խնդիրը արձագանքելու մեջ չ խնդիրը այդ օրակարգը ամբողջությամբ իրականացնելու մեջ է երբ որ դուք ասում եք հայաստանի հարաբեցյան քաղաքացին դա է ասում որ քաղաքացին այն քաղաքացին ով գնացել է Լաձաինը տվել է Նիկոլ Փաշինյանին ու քաղաքացական պայմանագրին եւ մեզանից պահանջում է ու բողոքում է ու մեզ դիտողություն անում որ ինչի՞ չեք հերάσնում այս իշխանությանը իսկ դուք այն քաղաքացին որը յաստապված չգինա քաղաքացին իսկ այն քաղաքացին ով եկել է մեզ քի վարկելա ինքը իրավունք ունի դա մեզ ասելու մեզանից պահանջելու բայց եկեք հաշկանանք, այսինքն իշխանապահության համար ընտրություններին մեծ տված քվեմ բավարար չի եղել։ Հաճախ տպավորությունա, որ մենք 50+1 զայն էինք ստացել, բայց երկրում իշխանապահություն չարեցինք։ Այսինքն փաստված, որ իշխան ընտրությունների միջոցով դա տեղի չունեցավ։ Հիմա խնդիրը հետևյալն է։ Երբ որ ընդդիմության հիմնական կնդիտության պատճառներից մեկը նա է, որ Ես իշխանությունը այսօր կա ու դեռ գույություն ունի։ Բայց եթե ընդդիմությունը համակերպի այս իրավիճակին, հեռանա այն իր հայտարարած օրակարծից, դա դաթարեցնի պայքարը, այդ ժամանակ խորհրդարանական ընդդիմությունը կարելի ասել այն ինչ որ ու ուզեն, բայց մենք չենք հեռացել այդ օրակարծից, շարունակ խոսելու ենք սրա մասին, խնդիրը նորից կերկնում են մեր ամբողջ երկրում համաժողովրդական, համազգային, ընդվզում ձևավորելն է այն օրա կարգերի դեմ, որ գույցուն ունի։ Այս իմաստով մենք բազմատիվան կամ խոսել ենք երկրում դիմադրություն կազմակերպելու համար։ Այս ուղիղամ քայլեր իրականացում, բայց դեռ բավարար չեն։ Այսինքն, այսպես ձևակերպեմ, եթե մինչև այս պահը մենք չենք կարողացել հասնել մեր արժեվ դերբաս նպատակ իրականացմանը դա չի ենթադրում որ պայքարը այլևս ցախողվածը պայքարը ավարտվածը եւ այս իշխանությունը պետք է շարունակի մնա պաուն սաղաթելյան գալով մոսկվայում ստորագրված հրչակագրին ադրբեջանի եւ թուրքիայի միջեվ Այս ձեռք հర్చակագրից մեկում նշված է, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը, այս երկու հանրապետությունները իրենց հարաբերությունները կառուցում են դաշնակցային համագործակցության, անկախության պետական ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ երկու երկրների պետական սահմանների անձեռնմխելիության նկատմամբ փոխադարձ հարգանքի հիման վրա։ Այս հర్చակագրից ըստ ձեզ ինչ վտանգավոր ուղերձներ են ուղղվում եւ Արցախին եւ Հայաստանին։ Տեսակ այն, որ մեր գլխավոր ռազմավարական դաշնակիցը նոման փաստաթուղտ է ստորագրում այդ ճշտամի երկրի հետ, դա արդեն ինձ համար լավջ։ ը եւ ես իմաստով պետք է նկատի ունենանք, որ

Պայստանի արտակեն քաղաքականության՝ բարած քաղաքականության արդյունք։ Դա ցախողման արդյունք։ Ցախողման արդյունք է իհարկե, այսինքն երբ որ չեն կարողացել արդյունավետ քաղաքականություն ծարել եւ ճիշտ հարաբերություններ կառուցել մեր ռազմավարական դաշնակցի հետ, արդյունքում ունեցել ենք, որ ռազմավարական դաշնակիցը նորից է կրկնում դաշնքը կազմել մեր ճշտամի, ոչ թե դաշնք, այլ ավելի լայն համագործակցության փաստաթուղթը ես նորա գրել մեր աշխնամի երկրի հետ։ Լս իմաստով ինքը մտահոգի չը։ Լս իմաստով մինչ այս այն հարաբերությունները, որ մենք ունեինք Ռուսաստանի հետ, սա շատ ավելի բարձր մակարդակ էր եւ Ադրբեջանը դա չուներ։ Հիմա կարծես թե հավասարության նշան է դրվում, սա եւս մեզ դուք է կարող է վերել նաեւ ստորադասման հարաբերությունների։ Դե եթե այսպես շարունակվի, հաջորդ փուլը դա է լինելու աջորդ փուլը դա է լինելու եւ այս իշխանությունների վարած արտակին քաղաքականության արդյունքում ակնհայտ է որ Հայաստանը էականորեն եւ ամեն օր կորցնում է իր Ինքնի ճազգային, է ինքնիշխանությունը, անկալման դեսանտունից միջազգային հանրության նոր։ Այս հర్చակ ագրի վերաբերյալ հանրապետական քուսակցիան գործադին մալմինը տարածել էր հայտարություն, ըստ որի ռուս-ադրբեջանական հర్చակագիրը հայաստանի գործող ռեժիմի անհապաղ հեռացման, <th>արմ և այլևս միջազգային մակարդակի ահա զանգն է երբ մենք խոսում ենք միջազգային մակարդակի ահա զանգի մասին մենք կարող ենք ակնկալել որ օրինակ արևմուտք ռուսաստան այս լարվածության ֆոնին գուցե արևմուտքը նաև հայաստանի շահերից բխող որոշումներ կայացնի տեսակ ավելի ընդհանուր ասեմ որ հայաստանը գործկա դառնալ գործկա դառձել աշխարհական գործընթացների ներդերությունների շահերի բախման այս ամեն ինչի արդյունքում մեր երկիրը դար գորձոնից վերածվել է գործիկի եւ շարունակ ամեն մեկը իր բազինը ստանում է մեզանից բայց որն է ըստեղ հայաստանի պոզիցիան, որն է հայաստանի շահերը եւ ո՞վ պետք է պաշبانی հայաստանի շահերը դա հայտնի չի Ակնհայտ է, որ տարածաշրջանում ղերտերությունները ունեն իրենց շահերը եւ ամեն մեկը գնում է իր շահերը սպասարկելու գործով։ եւ նրանց շահից, եթե Բլխի այս իշխանության հերացումը գուցե այդ ժամանակներ դիմեն քայլերի։ Ես միշտ եմ կարծքնում, որ Հայաստանում իշխանապահությունը պետք է լինի ներսից, մեր երկրի ներսում իշխանապահությունը պետք է տեղի ունենա մեր Ժողովրդի կամքով եւ կազմակերպում բողոորթի կանքի եւ կազմակերպման մասին։ Երեք մարզահամերգային համալիրում կայանում էր Եվրանեստինիստը, մասնակցում էին ադրբեջանցի երկու պատգամավորներ ի թիվս այլ երկրների ժամանած պատվիրակների դրսում բողոքի ակցիա էր, բայց ոչ մարդա շատ բողոքի ակցիա, পাուզա գաթելյան։ Տեսեք, նախ պատերազմից հետո հասարակությունը կոտրված։ Երկրորդը հասարակությունը շառնակում են հետևողականորեն ը մոլորոցնելով եւ քարոզելով այն քարոզել այն թեզերը, որ այլ ընտրանք մենք չունենք։ Սա դատավճիր է, սա ճակատագիր է, այլևս, այո, այլևս ամեն ինչ վերջացածը մենք պետք է ինչ են ասում, իրենք ու իրենք спасаրկող այդ քաղաքական ուժերը, որ մենք այլ ընտրանք եւ այլ ճանապարհ չունենք։ Մենք պետք է հաշտվենք Թուրքիայի հետ, մենք պետք է հաշտվենք Ադրբեջանի հետ եւ առհասարակ պետք է այս երկու երկրների միջև տեղի ունենա հաշտություն եւ մենք նույնիսկ մեր հայրենաս զրկման գնով այս տարածաշրջանում այս կարկավիճակով ապրենք, որտեվ այլ ճանապարհ չկա։ Երեւս հաշտությունը հասնում է նրան, որ ասում են մեզ օրինակի համար, թե այդ 19-20 տարեկան զինվորների հաշվին էկ ուզում այդ ձեր պահանջատիրությունը առաջ տանալ։ Մորանումն է 19-20 տարեկան զինվորերին ով տարավ պատերազմի եւ այդքան հայ տեղերի գլուխով ով կերավ ու մորանում են իրենց պոպուլիստական ու բազмаթիվ հայտարարությունները, որը երկիրը বেরեց անցրեց պատերас։ Ինչև այսինքն ժողովրդը կոտրված վիճակում է, բայց վստա եղեք ու ես վստահ եմ, որ մեր ժողովրդը երբեք չի համակերպվելու այս իրավիճակի հետ եւ քաջ գիտակցում է, որ մենք չենք կարող քենթանական բնազդով հետեվել թե թուրքերը ոնց կարող են Երևանում զվարճանալ, մեր թվերքի արունը դեռ չչորացած։ Այսինքն, սա մի process է, որ ին համակերպել հնարավոր չի, որքան էլ փորձեն այս իշխանությունները եւ իրենց սпасարկող ուժերը մեր ժողովրդին քարոզել և ներկայացնել։ Հիմա բումբհովանդակության ադրբեջանցի падգամավորները ադրբեջանական կեղծ թեզերով հանդերց մեկ նախադասություն էին, հա, Պնդուն Վոլերնայի Ղարաբաղի հարցը լուծված է, Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների падգամավորներն էլ հակադարձում են, որ ոչ լուծված չէ։ Ուշագրավ է, որ Եվրախորթարանի падգամավոր Էստոնիայի ազգին արժգորց նախարար Կալյուրանդը Մարինա ասաց, որ Եվրախորթարանը չի ճանաչել Ղարաբաղուն 44-օրյա պատերազմի վերջնական արդյունքները։ Հիմա դուք խորթար ներկայացնող ուժի ներկայացուցիչ եք, հա, խորթանական դիվանագիտությունը նման հայտարարությունը ինչպես պետք է օգտագործի միջազգային հանրության հետ շփման համատեքստում։ Ահա իմիջելոց ասեմ որ մենք 3 իգրև դաշնակցություն նաև հանդիպ առանձին հանդիպում ունեցելանք տիկին คอลյորանդի հետ այս թեմաների մասին բավականին խորը եւ համապարփակ տարբեր ասպեկտերով զրույց են ունեցած։ Շատ ողջունելի է այդ հայտարարությունը, նման հայտարարություն իրենք կարել են նաև Պետրվարի 2-ին ยุโรփորտարանի համազգացողների միջոցով, տեսեք միջազգային համարությունը նման հայտարարություններ անում է։ Բայց Հայաստանի իշխանությունները <դղայան> առնվազն Վարչապետի աթորին հայտնված Անձիվ արդգորս նախարարի Մակարդակով Ա, այս ուղությամբ շատ ուղիղ եւ հստակ հայտարարություններ խոսափում են անելուց։ Խորհրդարանի падգամավորները ըստ ժողովի ընդհացքում նման ակտարքներ ելույթներ ունեցել են, բայց շատ կարևոր է գործօդի իշխանության հստակ հայտարարությունները։ Տեսեք, Արցախի հարցը փակված չի։ Արցախը երբեք չի կարող լինել ադրբեջանի կազմում։ Ինչն է խանգարում։ Եթե մեզ, եթե մեզ վախենում է։ Ումից։ Թուրքերից, ադրբեջանցիներից ունի տված խոստումներ, որոնցից չի կարողանում փախնել։ Տարածքները տալու խոստումներ։ Ուրիշ բաց այս շղթայա խոստումների։ Ուրիշ բացատրություն չկա։ Ուրիշ պաճառաբանություն չկա։ Եթե ասի ինչ կանեն։ Հավանաբար կանեն բաներ, որ ինքը իշխանությունը զսկերբի։ Ես չգիտեմ ինչ կարող են անել ու ինքը ինչքանով է կապված է սա ամեն ինչի ու աշտամի երկրների հետ։ Բայց ես չեմ կարողանում հասկանալ այսքան ծնկ երկաց վիճակով այն քաղաքականությունը, որ ինքը իրականացնում ու շարունակում է մնալ։ Իշխանության սպասարկելով այդ երեք նշանը։ Մենք կարող ենք արձանագրել, որ Արցախը երբեք չի լինելու ադրբեջանի կազմում, այս նախադասությունը չօկտագործելը վարչապետի, աշտոնավարման, պահպանման հիմնական միջոցն է։ Տեսակես։ Այս մարտը ոչ միայն դա ասում, դա չի ասում, այլ հակառակն ասում։ Հիմնավորում է իր ասումը։ Այս մարտը ասում է, որ տեսականորեն երբեք հնարավորություն չի եղել, որปիսի Ադրբեջանը լինի արցախը լինի անկախ։ Հապես դա որևէ բան չի տալիս։ Ինքը ինքը հարցականի տակ է դնում արցախի հայկականությունը, այսինքն բաները ասում, որ նույնիսկ Ալիև իրան ցույլ չտալիս։ Ինչի մասին է խոսքը, էլի, այսինքն այսքանից հետո ինչ որ ակնկալիք ունենալ այս մարդուց ու այսօրվա ես իշխանությունից դա մոլորությունն է, ասած։ Այսինքն այսօր Ալիևը ջանք չի թափում, որպիսի միջազգային հանրության հիմնավորի, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, այդ գործը Նիկոլը իր խմբակով անում է։ Եվ սա փաստ է, չէ՞։ Սա ինքը իր հartzazuruisներում շատ հստակ այդ մասին խոսել է։ Իր հետ ես ասել եմ մի քանի անգամ, որովը մեկը էլ բանակցելու իմաստ չկա։ Իր հայտարարություններն ու ելույթները դնելու են, ասեմ դու պատասխանի այդ հարցեր դե նաև հաջորդ իշխանության համար է լրջագույն քննություններ ստեղծելու իր այդ հայտարություններով։ Այո, բայց երբ որ մեր ժողովրդի մասնակցությամբ երկրում տեղ ունենա իշխանապփոխություն, աշխարհը մեզ այդ լեզվով է խոսել։ Պարոն Սահաթելյան, դուք ասացիք, որ Ալիևը կարիք չունի ջանքཐապելու, որպիսի շահերը պաշտպանեն Հայաստանում, դա անում է Նիկոլ Փաշինյանն իր խմբակով։ Արդյոք Ալիևի շահերի պաշտպանությամբ էր պայմանավորված այն ինչ կատարվեց 3-3-ով, երեկ, այն երբ ադրբեջանցիներ պատվիրակների դեմ բողոքի ակցիա անող դաշնակցական երիտասարդներին βέρմայ ենթարկեցին հա՝ տարան քնչական բաժանում, մեկի зерքը կոտրեցին երկիր մեդիա հերոստան ակերության լրագրողին, տարան բաժին, բացի այդ նաև հարուցեցին քրյական գործեր։ Ինչ էին անում, անում էին այնպես, որ ադրբեջանցի պատվիրակները, այսպես իրենց պատողաներից նային եւ ողքեվորվել, այսպես էլ հայացուն։ Ուզում էին դուրս գալ։ Ուրիշ ուրիշ բացատրություն չկա։ Հասաղաթելյան տեսակ կadrերում, ፓստորեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնք դեմ են ադրբեջանցիներին, այս տարբերակով վերման են ընթարկում, ինչու՞ ում շահն էին спасаրքում այս դեպքում նաև ոստիկանները։ Տեսեք, Դաշնական Ժողովրդական Միությունը ստերության բողոքի ակցիա հանում Եվրանեստի Ադրբեջանի, Եվրանեստի ժողովին մասնակցող ադրբեջանցիների դե բայց ըստ եկանության այն ուժը այդ անհապ մաճապ ուժը որ կիրառեց իմ տպավորությամբ որցում էին դուրգային ալիևին ու երտոգանին ուրիշ տարբերակ նման բաված կուեցվածքի չես կարող երևակայել որովհետև երիտասարդ աղջիկների անչապաշ ը պատանու նման վերաբերմունք նրա համար որ Ադրբեջանի պատրիոկտոսն դեմ ծույց են անում ուրիշ բացատրություն չկա։ Սա հերթական ապօրինությունն է, ընդհանրապես Նիկոլ Իշխանյանի մնալու հիմնական հենասյունը ուժային կառույցներն են, որոնց միջոցով ինքը փորձում է երկրում հաստատել մեկ մարդու մեկ անձի իշխանություն կամ բռնատիրություն Փորձում է թե արդեն հաստատել է պաուզա հատերը։ Փորձում է գնում է ճանապարով, բայց մեր խնդիրը նաև հենց դա կանխել եւ թույլ չտալ։ Եթե իր մտկով անցնում է, որ կարող է նման ձերբակալումներով, բերման ենթարկելով, ուշ գիրառելով ջարդի մեր երիտասարդության ոգին ըհնպես անի որ արժանապատիվ հայրենասեր քաղաքացիները արտագաղթեն այս երկրում նա ինքը ուիջ տեսակը չի ստացվել։ Պարզապես չի ստացվելու թույլ չենք տալու, որովհետև այսինքն հստակ պետքա կողնորոշվենք, էլի մենք այս տարածաշրջանում, այս տարածքում ուզում ենք ունենալ հայրենիք պետականություն, թե ոչ։ Իմիջալից արդից օգտվելով ես կուզեմ հենց սրա մասին խոսել, մեր ու իրենց տարբերությունը։ Որնա, խնդիրը որնա, այս շուշի հర్చակագրով ի՞նչ ենք ուզում մենք։ Մենք ուզում ենք ընդհանրը իրենց ասում ենք, որ եկեք ֆիքսենք, որ Ադրբեջանը եւ Թուրքիան մեր ծշնամի երկրներն են, որոնք հստակ փաստաթղթով ամրագրում են, որ մեր պետությունը խոչնդոտ է իրենց համար։ Տեսեք, եթե այս հարցի շուրջ մենք ունենանք համաձայնություն իրենց հետ, ը մեր ամբողջ քաղաքականությունը ու երկրի քաղաքականությունը ու երկրի արժեք կանոնած մարտահրավերները փոխվում են։ Սա նշանակում է, որ մենք պետք է գտնենք այնպիսի մի բանadze, որը ստարածաշրջանում կարողանանք գոյատևենք, ապրենք, զարգանանք։ Պետք է ունենանք հզոր բանակ, ստեղծենք ազգային պետություն, ունենանք ազգային ինքնապաշտպանություն, այլ կարգի քրթություն տանք մեր յերիտասարներին, որըսի կողանանք այս տարածաշրջանում ապրեն գոյատևեն։ Իրանք ինչ են ասում։ Իրանք ասում են, որ չէ։ Եկեք ինչ ուզում են։ Տանք հաշտի պայմանագիր կնքենք, խաղաղ ապրենք։ Բայց հենց ստեղա, ստեղըս ժողովրդին մոլորեցնում։ Տարածաշրջանում պատերազմ ու անկայունություն մենք չենք ^{*} բերել, մենք չենք հրահրում։ Այդ խաղաղությունը մեզնից կախված չի։ Այդ հաոցը մուրալով չի ստացվելու։ Եթե ինչ ուզում են դու տվեցիր, շարունակ ուզելու են, ինչև մեր պետության եւ պետականության ոչնչացում։ Հա, Գուրգեն Ասենյանն այլ ժամանակի ձևեր ներկայացնում։ Պարոն Սաղաթելյան, հիշու՞մ եք հանցնա ժողովի նիստում ասում էին իշխանությունը մենք ենք, 688 հազարը մենք քովեի տվել, մենք էլ ինչ ուզում ենք, բանակցում ենք, ԱԳՆ-ն արդեն դատապարտել է դա։ Ուրեմն, որ պոպուլիստ են դալիս, այն ժամանակ էլ ասացին, հիշու՞մ եք Նիկոլաս Մարյան, ինչ ուզում են բանակցում։ Ա ժողովուրդը իրենց երկիրը ոչնչացնելու եւ նոր ծիծումներ տանելու մանդատ չի տվել։ Իրենց ժողովուրդը իր խոստացել է։ Այո, անգամ, դիր, 80 -80 -80, են, այոր, անգամ 688։ Իրենք այդ 680.000 մարդուն խաբել են։ Ասել են, ձեր worth-իները բանակում չեն ծառայելու, բերելու ենք տարածաշրջանում բացելու են քաղաղցյան դարաշրջան, այլևս զոհեր չենք ունենալու, լինելյով կայնություն, բարգավաճում, աստող 8-րդ սվա ընթացքում ունեցել ենք զոհեր, գերիներ ու ըստացված պատերազմը շարունակվում է Թշնամինը ի՞նչ ավարտել, այո։ Թշնամինը մտել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տարածք։ Այսինքն իրենք ժողովրդին խոստացել են մի բան, իրականությունը ամբողջությամբ մեկ այլ բան է։ Հետևաբար թող այդ նույնիսկ իրենց ընտրող ժողովրդի մասին չխոսեն, որտեւ իրենք խաբել են։ Պատերազմից հետո շատ ականջա հաճո մի բան են ասել մեր ժողովրդին։ ասել են խաղաղություն, կայունություն, ձեր worth-իները այլևս չեն զոովելու, մենք տարածաշրջանում իբր Հայաստանում հաջողել են արդեն տարածաշրջանում խաղաղության դրաշրջան են բացում այսինքն մի ցնորամիտ մի բան բայց մարդկանց համար պատերազմից հետո այսինքն անգամ անգամ այդ 688.000-ը իրեն պետք է հարցնա եթե դուքո երկին ներխուжаած ադրբեջանցիներին 1000 ադրբեջանցու չես կարողանում քշել դու ով ես որ տարածաշրջանում խաղաղություն բացիս եւ վերջում պաուլ Սաղաթելյան դուքասը խոսեցիք մեկ անձի իշխանության մասին Կառավարություն ու Շրջանառության մեջ դրել օրենսդրական մի նախաձեռնություն՝ ապաշտանության մասին եւ գից օրենքներուն փոփոխություն կատարելու վերաբերյալ, որով Բանակի կառավարման հարցում առաջարկում են մեծացնել վարչապետի եւ անվտանգության խորհրդի դերակատարումը, ԳՇ պետի աշտոնը դաշնել ՊՆ Շարկային տեղակալի պաշտոն։ Արդյոք սա եւս այդ մեկ անձի իշխանության ձևավորման շարունակությունն է, հիմա նույնը նաեւ բանակում ասակամայն ինչ եւ ամեն բան փորձում են տեղավորել իրենց իշխանությունը պահելու շրջանակներ։ Որքան հնարավոր է լիազորությունները իրենց ընդլայնել։ Որքան հնարավոր է լիազորությունները ընդլայնել ու այդ ընթացքում բանակը կքանդվի, ազգային աւտանկտցիոն ծառայությունը կքանդվի։ Շատ կարևոր ինստիտուտներ, կվարկաբենկը, ոչնչացվում, դա իրենց համար ընդհանրապես կարևոր չի։ Կարևորը ինչ անեն, ինչպես անեն, որ իրենց իշխանությունը մնա ու ամրանա։ Իրենք ցանկացած որոշում եւ քայլի գնում են այդ դրամաբանությունից։ Եվ հանուն իրենց իշխանությունը պահելու պատճառով ցանկացած զիջումների ինչին դա վերաբերվի, այդ թվում բանակի վերջնականապես կազմալուսման ու կազմականդման։ Վերջապես անցնող 3-4 տարիների ընթացքում ը իրենք այդ ուղությամբ հստակ կարելեր անելով մեր բանակը բերեցին եւ հաստրեցին այս իրավիճակի։ Հետևաբար նման բաներ հաճախ են լինելու մենք տեսանք ոնց ավավաացին ամբողջ դատական համակարգը, ինչ օրի հաստրեցին ու <coughs> <coughs> ամենակարևորն հետաքրքրի գիտեք որնա որ ինչի մասին խոսում ես։ ասում ես երգրում կա մենաշնորներ, ասում ես նախինում էլ արա։ Ասում ենք դատական համակարգում խայտարակ՝ իրավիճակը ամբողջությամբ ծառայում է գործադիր իշխանությանը եւ կատարում ձեր ապօրինի հրահանգներ, ասում են նախինումելայը։ Ասում են կոռուպցիա, ասում են բանախինումել կար։ Ասում ենք բանակցությունները երկիրը տանուիք սղալ ուղությամբ, ասում են նախինումել կար։ Հիմա հարց եմ ուզում տալ, եթե դուք նախինից ոչինչով չեք տարբերվում, ընդհակառակը օոլոր ուղղություններով ավելի važնակ։ Այս շորթին խի խափեց եկեք աշխանություն։ Այսինքն, եթե դուք ինչ ասում ը, ինչ սխալի մասին մատնանշում եք, ասում եմ բան ախքինում։ Եթե այս սորվա իշխանությունը նախքին իշխանությունից ոչի բանով չի տարբերվում ու իմ կարծիքով հազար անգամ ավելի važնական նախքին իշխանությունները, այդ դեպքում է շորթին խափեց եկեք աշխանություն, որ Արցախը հանձնի, թե 4000 տղերքի գլյուխ ուտեք։ Ես քե շարունակ ժողովրդին խոսել։ Ինչ խոսում ես նախկինները։ Այդտեղ ժողովրդին բերել են, տեսնում ենք չունենք նախկիններն են մեղավոր։ Ժողովրդավարություն չկա բան նախկինները։ Բայց այս իրավիճակում դաշտավարը ժողովրդին ինչու է թույլ տալիս, որ իրեն այս իշխանությունը այդքան խախպի։ Դա է ամենամեծ ու գլխավոր խնդիրներից մեկն է, որի դեմը պետքա կարողանան կառնել, բայց ես չեմ ուզում մե ղادرել ժողովրդին ու արդարացնել այն վիճակը որ կա, ըստեղ բոլորը պատասխանատվության մեր բաժինը ունենք, եթե այսօր բա իշխանությունը շարունակում է մնալ։ Ըստեղ մենք եւ ընդդիմությունը եւ լրատամիջոցները եւ մտաավորականները եւ գիտնականները, առհասարակ հասարակական գործիչները բոլորը պետք է համախմբվեն։ Բաց ավելի նոր մեթոդներով խոսել մեր հասարակության ավելի բարձ ու հասկանալի լեզվով։ Մեր ժողովրդի հետ ներկасնել այդ վտանգները ամբողջությամբ, դուրս գալ փողոց, զևավորել համազորտական ընդվզում, հերաշնել սրանց, հասկանալ այս երկիրը ստեղծված իրավիճակից, ոնց կարելի է դուրս գալ։ Շնորհակալim։ Ես եմ Շնորհակալim։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում եի Իշխան Սաղաթելյանի հետ ցտեսություն։